Բարև ձեզ, դուք դիտում եք ապրեք առողջ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր կշարունակենք խոսել արյան հիվանդությունների մասին։ Հիշեցնեմ, մեր նախորդ թեման քրոնիկական լեյկոզներն էին, հիվանդությունների խումբ, որոնք առաջ են գալիս արյունաստեղծ օրգաններում լեյկոցիտների և լիմֆոցիտների արտադրության խաթարումով։ Այսօր կանդրադառնանք սուր լեյկոզներին։ Մենք կրկին եղել ենք արյունաբանական կենտրոնում զրուցել բժիշկների հետ։ Լսեք, ճանաչեք արյան այս խնդիրները և իմացեք դրանց բուժման ժամանակակից հնարավորությունները։ Մանկական հեմատոլոգիայի բաժանմունքի վարիչ Լալա Վաղարշակյանը ցույց է տալիս լիարժեք բուժված և արդեն տուն դարձած երեխաներից մեկի նվերը, հուլունքագործ այս ձին։ Ինչու հատկապես ձի, աղջիկն ինքը կիմանա, բայց որ նվերն ու հատկապես երեխայի բուժման փաստը ուրախացրել են բժշկուհուն, անթաքույց է։ Մանկական արյունաբանական խնդիրների մեջ առաջնային տեղ են զբաղեցնում սուր լեյկոզները։ Սուր լեյկոզները լինում են երկու հիմնական տարբերակների, դա լիմֆոբլաստային և ոչ լիմֆոբլաստային։ Երեխաների մոտ 80% դեպքերում հանդիպում է լիմֆոբլաստային տարբերակը։ Իդեպ կա տարիքային այդ պիկեր, որի ժամանակ ավելի հաճախ են հիվանդացությունը լինում այդ տարիքային խմբերում։ Դրանք են 2.5-5 տարեկանը և 10 տարեկանից մինչև 14 տարեկանը։ Տղաները ավելի հաճախ են հիվանդանում, քան թե աղջիկները, 1.5 անգամ միգուցե։ Հիվանդացությունը սուր լեյկոզներով կազմում է 3-4 հիվանդ 100,000 մանկական բնակչությանը։ Սուր լեյկոզները կամ լեյկեմիաները կարող են ի հայտ գալ նաև չափահաս տարիքում։ Ի տարբերություն քրոնիկականների, դրանք ծագում են հանկարծակի, հիվանդության զարգացումը կարճ է տևում՝ մի քանի օրից մինչև 6 ամիս առավելագույնը։ Այս դեպքում ևս, ինչպես քրոնիկական լեյկոզների ժամանակ, ամեն ինչ սկսվում է արյունաստեղծ ոսկրածուծի աշխատանքի վատացումով։ Սուր լեյկեմիաները դարյան համակարգի չարուրակ հիվանդություններ են, այսինքն արյան համակարգի ուռուցքային հիվանդություններ են, որոնք բնորոշվում են արյան մեջ այնպիսի փոփոխություններով, որտեղ զարգանում է մի իրավիճակ, ունենում ենք արյան մեջ չարուրակ բջիջների առկայություն, այսինքն բլաստ բջիջների առկայություն, սակավարյունություն և թրոմբոցիտոպենիա։ Սուր լեյկոզներն առաջանում են արյունաստեղծ բջիջների գենային մուտացիաների հետևանքով, ինչն արտահայտվում է մի շարք գործոնների, օրինակ որոշակի վիրուսների, քիմիական նյութերի ազդեցությամբ։ Հաճախ մեզ հարց են տալիս, իսկ ո՞րն է պատճառը զարգացման, ի՞նչ չենք արել, ինչպես ենք նայել, միգուցե այնպես չենք կերակրել, այնպես չենք խնամել երեխային։ Դա սուր լեյկոզները համարվում են բազմապատճառային հիվանդություն։ Պատճառները կարող են լինել տարբեր, դա կարող են լինել վիրուսները, օրինակ հաստատված է, որ Էպշտեյն-Բար վիրուսը կարող է հետագայում զարգացնի լիմֆոմա, այդ լիմֆոմա, լիմֆոգրանուլոմատոզ, բերկիտի լիմֆոմա, կան թե բջային լիմֆոմա առաջացնող վիրուսներ, ռետրովիրուսները կարող են հետագայում բերել լեյկոզի զարգացմանը, կան նաև քիմիական նյութեր, դրանք են օրինակ բենզոլը, որը որ մենք շատերը այդ արդյունաբերության մեջ է օգտագործվում, նաև այդ ծխախոտը բենզոլը այդ պարունակում, ոչ միայն ծխողներ, այլ նաև կողքի պասիվ ծխողները, այսպես կոչված պասիվ ծխողները կարող են հիվանդանալ տարբեր օրգանական հիվանդություններով։ Սուր լեյկոզները որպես կանոն շատ արագ են զարգանում և արագ էլ արտահայտվում են հիվանդության ախտանշանները, սակայն կարող են լինել դեպքեր, երբ առաջին նշանները ի հայտ գան բժշկին դիմելուց ամիսներ առաջ, ինչին մարդը ուշադրություն անգամ չի դարձրել, մտածելով, որ դա հերթական մի մրսածություն է կամ պարզապես թուլություն։ Լսենք բժիշկներին մեր հաղորդման այս հատվածում, նրանք կներկայացնեն սուր լեյկոզների կամ որ նույնն է սուր լեյկեմիաների ախտանշանները և ախտորոշումը ըստ տեսակների։ Հիմնական կարևոր ախտանիշները, որը մենք դիտում ենք սուր լեյկեմիաների ժամանակ, դա ընդհանուր թուլությունն է, դա սակավարյունության առկայությունը, բնականաբար գլխապտույտ, գլխացավ, հիվանդները իրենց շատ թույլ են զգում ինտոքսիկացիայի նշաններով, հա, գիշերային առատքրտն արտադրություն, մաշկի վրա մենք կարող ենք տեսնել կապտուկների առաջացում, որոնք առանց պատճառի նույնիսկ չհպվելով ոչ մի տեղ զարգացել, առաջացել են, հա, ունենում ենք մանր կետավոր արյունազեղման օջախներ, մանր կետավոր ցանավորում, արյունահոսության տարբեր տեսակի արյունահոսություններ, քտային, լնդային և այլն։
Սրանք այն հիմնական ախտանշաններն են, որոնք կարող են լինել լեյկեմիայի ժամանակ, բայց հիվանդը կարող է դիմել բժշկին ունենալ սուր լեյկեմիա և բողոքել միայն ընդհանուր թուլությունից կամ աննշան հոդացավերից։ Բայց կան տարբերակներ, երբ որ շատ ավելի դանդաղ զարգացող է լինում այդ նախնական նշանները, կարող է բուրըն չսկսվել, այլ լինի ինչ-որ ժամանակի ընթացքում, նույնիսկ ամիսներ կարող է դատևել, հարաճուն, հոգնածություն, այդ օրգանիզմի դիսկոմֆորտ, նաև հոգնածություն, աշխատունակության անկում, որը որ տարբեր պատճառներին կարող են վերագրել։ Ենթադրենք, կամ եթե դա վերաբերվում է երեխաներին, ապա երեխայի վարքագծի փոփոխություն, ինչ-որ չի ուզում խաղանի, ավելի շատ պարկում է, քան թե խաղում է, առավոտյան կարծես թե առուգ է տանում են մանկապարտեզ, բայց երեխայան որ գալիս է, չի ուզում դուրս գնա խաղանելու, ավելի շատ ուզում է տանը մնա, նստի, պարկի, այդ բարքագիծը տարբեր մրսելը, ենթադրենք վերագրում են մրսածությանը, վերագրում են տարբեր տեսակի գրիպոզ վիճակա, կարող է ինչ-որ բանից վարակվել է, եւ այլն, եւ այլն։ Այս ախտանշաններով մարդիկ որպես կանոն տարածքային պոլիկլինիկա են դիմում, առաջնային բուժողակ, թերապևտը կամ ընտանեկան բժիշկը նման դեպքում առաջին հերթին արյան ընդհանուր անալիզ են նշանակում, ինչի մեջ շեղումներ տեսնելով էլ պացիենտին ուղարկում են արյունաբանների մոտ։ Արյունաբանական կենտրոնում իհարկե այդ անալիզները, երբ որ տեսնում ես եւ ընդհանուր զննում ես կատարում, միգուցե եւ տեղամասային բժիշկը ընդհանուր զննման ժամանակ որոշ բաներ չնկատի, ինչ որ կարող են նկատել, ենթադրենք արդեն արյունաբանը, մասնագետը, հա, այստեղ արդեն կնկատի ավշային հանգույցների մեծացում, եթե ընդգրկված են լարդը եւ պայծաղը, օրգանոմեգալիա կարող են տեսնել, լարդի պայծաղի մեծացում, կարող է տեսնել հեմորագի կցան, որը որ կետիկային ձևով է, որը որ կարելի է գնահատել, կարող են ենթադրենք գնահատել որպես ալերգիկ ցան, բայց դա լինի արդեն տրոմբոցիտների քանակի իջեցման արդյունքում։ Այդ դեպքերում արդեն, երբ որ կասկածը լինում է, որ դա կարող է լեյկոզ լինել, կատարվում է ոսկրածուծի պունկցիա, որովհետև ախտորոշիչը, հաստատող կամ ժխտոտը, ժխտողը դա ոսկրածուծի պունկցիան է, դա միելոգրամայի պատասխանը։ Պունկտատում մենք արդեն հայտնաբերում ենք բլաստ բջիջները 20%-ից ավել, որը արդեն թույլ է տալիս ախտորոշելու լեյկեմիան, ապա անում ենք հերթական քննությունները, որպիսի ճշտենք լեյկեմիայի տեսակը, քանի որ սուր լեյկեմիաները դա մի մեծ խումբ հիվանդություններ են, դա սուր, որոնք պայմանականորեն բաժանվում են սուր լիմֆոբլաստային և սուր միելոբլաստային տարբերակների, որոնք իրենց հերթին նույնպես ունեն իրենց ենթատեսակները ըստ բջջային տիպի։ Եվ այդ հետազոտությունը մենք վերցնում, ուղարկում ենք լաբորատորիա, ստանում ենք արդեն, դա կոչվում է իմունոֆենոտիպավորում, իմունոֆենոտիպավորման արդյունքում մենք ստանում ենք արդեն բջջային տիպը լեյկեմիայի, և արդեն դա մեզ թույլ է տալիս հաստատել վերջնական ախտորոշումը նաև ըստ բջջային տիպի։ Եթե պատկերը այս հետազոտություններից հետո էլ վառ չի լինում, հնարավոր է կատարել նաև ոսկրածուծի բիոպսիա, տրեպանոբիոպսիա և իմունահիստաքիմիական մեթոդով հաստատել լեյկեմիայի առկայությունը և դրա տեսակը։ Արյունաբանական կենտրոնում ստեղծված են բոլոր հնարավորություններն այս հետազոտությունների համար, այլևս չկա կարիք այլ երկիր գնալու հիվանդության հստակ ախտորոշումը ստանալու համար։ Վերջնական ենթատեսակային ախտորոշումից հետո միայն որոշվում է բուժման տակտիկան։ Հայ արյունաբաններն արդեն երկար տարիներ բուժումը կատարում են միջազգային չափորոշիչներին համապատասխան և ստանում ցանկալի արդյունք։ Բազմաթիվ բուժված պացիենտներ, որոնք շարունակում են կյանքի նորմալ ընթացքը, ամուսնանում, ունենում առողջ երեխաներ։ Ինչպես է դա հնարավոր։ Սուր լեյկեմիաների բուժման առաջին փուլը քիմիաթերապիան է, որն իրականացվում է ըստ միջազգային պրոտոկոլների, տարբեր դեղամիջոցներով, կախված հիվանդության բջջային տիպից։ Առաջին փուլը ուղղված է ռեմիսիա ստանալու, այսինքն ոսկրածուծը մաքրել այն չարորակ բջիջներից, որոնք կան լեյկեմիայի ժամանակ։ Երբ որ մենք անում ենք ինդուկցիայի պրոտոկոլը, այսինքն առաջին պրոտոկոլը, և ունենում ենք դրա արդյունքում արյան ցուցանիշների վերականգնում, մենք անում ենք կոնտրոլ ոսկրածուծի ֆունկցիա, որպեսզի գնահատենք մեր արդյունավետությունը, այսինքն վերացել են այդ չարորակ բջիջները ոսկրածուն, թե դեռ կան, թե ավելի, թե նույն քանակով են մնացել, այսինքն գնահատում ենք արդյունավետությունը։ Եթե վերացել են,
Այսինքն չունենք ոչ մի որոշակային բջիջ, մենք այդ վիճակը գնահատում ենք արդեն որպես կլինիկո-հեմատոլոգիական ռեմիսիա եւ գնում է շարունակությունը որպես կոնսոլիդացիա, այսինքն բուժում, որը ամրապնդում է մեր ստացված արդյունքը ինդուկցիայի հետ արդյունքում եւ հետագայում արդեն պահպանողական բուժում։ Ընդհանուր առմամբ 2 տարի է տևում, որից 7-ից 8 ամիսը դա ինտենսիվ քիմիոթերապիա է, որի ժամանակ հիմնականում հիվանդները գտնվում են ստացիոնարում, այսինքն շուրջօրյա բուժօգնության կարիք են զգում։ Եվ այդ իհարկե ամբողջ այդ 7-8 ամիսները իրանք չեն գտնվում ստացիոնարում, իրանք պարբերաբար որոշակի ընդմիջումներով գնում են տուն, վերադառնում են մեզ մոտ, բայց ամեն դեպքում ինտենսիվ քիմիոթերապիան տևում է այդպես, որից հետո արդեն ավարտելուց հետո, ինտենսիվ քիմիոթերապիան ավարտելուց հետո նրանք դուրս են գրվում եւ վերցվում են պահպանողական բուժման։ Պահպանողական բուժումն էլ դա մի տարի ու կես այդպես տևում է եւ ավարտելուց հետո նրանք ուղակի հսկվում են, այլևս որևէ դեղորայք չեն ընդունում եւ հսկվում են։ 5 տարին լրանալուց հետո նրանք համարվում են առողջացած, բուժումը սկսելուց 5 տարին եւ արդեն համարվում են առողջացած, որից հետո արդեն ըստ անհրաժեշտության իրանք գալիս են մեզ մոտ, եթե դրա կարիքը զգում են, ու ինչ որ մի խնդիր են ունենում, գալիս են։ Ինտենսիվ թերապիայի ընթացքում երեխաները հիմնականում կլինիկայում են լինում, ինչի համար էլ ստեղծվել է խաղասենյակը։ Փոքրերը խաղում, դպրոցականներն էլ դասերն են անում կենտրոնի հոգեբանի եւ մանկավարժի հետ։ Բուժման ընդհանուր պրոտոկոլներից շեղումներ լինում են մասնավոր դեպքերում, ինչը նորից կախված է հիվանդության ենթատեսակի մանրամասն ախտորոշումից։ Իսկ երբ է լինում ոսկրածուծի փոխպատվաստման կարիք, դա արդեն որոշվում է ռիսկի խմբից, ի սկզբանե հիվանդի մոտ ինչ ռիսկի խմբ է, եւ տեսակից լեյկեմիայի, եւ արդյոք առաջի ռեմիսիայում, եթե ինքը ունի համատեղելի քույր եղբայր դոնոր, ինքը պետքա գնա փոխպատվաստման, թե ոչ։ Ուրիշ հարց, որ մինչ օրս մենք դեռ չենք կատարում ալոգեն փոխպատվաստում, որովհետեւ դա բավականին ծանր եւ մեծ գործընթաց է, որը իր մեջ պարունակում է որոշակի խնդիրներ, որոնք դեռ վերջնական լուծված չեն։ Իհարկե մենք անում ենք ալոգոփոխպատվաստում, բայց դա ցուցված չի սուր լեյկեմիաների բուժման համար։ Ալոգեն փոխպատվաստումը ինքը պետքա կատարվի այն կենտրոններում, որտեղ դա արվում է, այսինքն արդ երկրում։ Եվ ալոգեն փոխպատվաստման հստակ ցուցումներից ամենակարևորը դա կամ ի սկզբանե ռեզիստենտականությունն է բուժման նկատմամբ, կամ երբ մենք ստացել ենք ռեմիսիա հիվանդի մոտ եւ հետո ասենք մի առժամանակ հետո, մի քանի ամիս կամ 1 տարի հետո հիվանդի մոտ կրկնվել է հիվանդությունը, վերադարձել է, այսինքն ռեցիդիվ ունենք, նորից ստանալ ռեմիսիա, այսինքն նորից անել քիմիոթերապիա եւ նոր ուղարկել ոսկրածուցի փոխպատվաստման։ Ամփոփելով սուր լեյկոզներ թեման, հիշեցնենք դրանց ախտանշանները. թուլություն, գլխապտույտ, գիշերային առատ քրտնարտադրություն, չհիմնավորված կապտուկներ կամ ցան մաշկի վրա, հոդացավ, արյունահոսություն քթից կամ լնդերից։ Մի անտեսեք այս նշանները, դիմեք պոլիկլինիկայի ձեր բժշկին, հնարավոր է եւ ցանկալի, որ արյան խնդիր չհայտնաբերվի, բայց ստուգել պետք է։ Միացեք մեզ նաեւ հաջորդ չորեքշաբթի 18:50 եւ ապրեք առողջ։ Thank you.